Սաթիկ, համար 7-ը։ Արգիշտի Մեխակյան, համար։ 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 Քվեաթերթիկ, համար։ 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 Նոյեմբերի 16-ին կայանալիք Վաղարշապատ խոշորացված համայնքի ավագանու ընտրությունների քարոզարշավի 16-րդ օրն է։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության քաղաքապետի թեկնածու Արգիշտի Մեխակյանն իր քարոզարշավն անցկացրեց Հովտամեջ և Գեղակերտ գյուղերում, որտեղ արժանացավ բնակիչների ջերմ ընդունելությանը։ Ես խնդիր չունեմ։ Շունքի ինձ հաղթեցիր, խաբող նազանին, Արևիկ արևմուտք, հարավ ու հյուսիս, չկա քեզի նման չափող նազանին։ Բարև ձեզ, սիրելի հովտամեջցիներ։ Շնորհակալ ենք և շատ ուրախ ենք ևս մեկ առիթով ձեզ հետ հանդիպելու, ձեզ հետ խոսելու, լսելու ձեր հարցերը, ձեր բարձրաձայնած խնդիրները, շփվելու ընդհանուր առմամբ։ Առիթը նոյեմբերի 16-ին կայանալիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններն են, որը այս անգամ նոր խոշորացումից հետո Վաղարշապատ խոշորացված համայնք է կոչվում և Հովտամեջ գյուղը Վաղարշապատ խոշորացված համայնքի բնակավայրերից մեկն է։ Ես մի փոքր ուզում եմ անդրադարձ ունենալ նախորդ տարիների ձեզ հետ միասին կատարված աշխատանքը Հովտամեջ գյուղում։ Մենք այս տարիների ընթացքում իրականացրել ենք մի շարք ծրագրեր, համայնքապետարանը, համայնքապետարան կառավարություն համատեղ ծրագրերով և կառավարության ուղիղ նաև ներդրումներ։ Մենք նախորդ տարիներին այստեղ վերանորոգել ենք ոռոգման ցանց շուրջ 600 մետր երկարությամբ։ Մենք այս պահին բանը իրականացվում է մանկապարտեզի կառուցում, դպրոցի հիմնանորոգում, ինչպես տեսնում եք, մի քանի օր առաջ, ճիշտն ասած, ընդդիմադիր լրատվամիջոցներից մեկը տեսանյութ էր հրապարակել Հովտամեջի վարչական շենքից և ասում էր, սա է այս իշխանության, այս տեղական ինքնակառավարման մարմինների դեմքը, որ այսպիսի շենք ունեն և այլն, և այլն։ Ես մեկ առիթով անդրադարձել եմ, այսօր էլ անդրադառնամ, կխնդրեմ նույն լրագրողին հետ պտտվեր, մեկ փողոց այն կողմ գնար և նկարեր, թե ինչպես է կառուցվում մանկապարտեզ, 90 երեխայի համար նախատեսված և դպրոց հիմնանորոգվում, և ոչ թե միայն շենքն է հիմնանորոգվում, այլ ամբողջ բակային հատվածը նույնպես։ Մենք նաև պլանավորել ենք, որ առաջիկայում մարզադահլիճի հետ կապված հարցերն էլ պետք է լուծվենք դպրոցի, և նաև գիտեք, որ 2022 թվականին Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Փաշինյանը իր մարզային այցելություններից մեկի ժամանակ Հովտամեջ գյուղում խոստացավ, որ պետք է շուկայի մոտից դեպի գյուղ եկող ճանապարհը հիմնանորոգվի։ Մենք արդեն երկրորդ տարին է վայելում ենք այդ հիմնանորոգված 7.3 կիլոմետր ճանապարհը, ոչ միայն Հովտամեջի համար կարևոր, այլ նաև Ծիածան, Աղավնատուն, Դողս, Լեռնամերձ, Արագած բնակավայրերի համար չափազանց կարևոր այս ճանապարհը, որ բոլորիս համար երազանք էր և մենք չենք էլ պատկերացնում, որ այս կարճ ժամկետում կիրականանա դա, որովհետև հատկապես հովտամեջցիների համար դա շատ կարևոր է իրենց այն հողակտորները մշակելու տեսանկյունից, որոնք մայրուղուց ներքև են գտնվում։ Եվ ինչ էլ ա, վառիր Արգիշտի Մեխակյան, համար։ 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 Քվեաթերթիկ, համար։ Համար։ Մեր ձայն ենք տալիս, քվեաթերթիկ, համար 7-ին։ Ասեք, մի քիչ առաջ, շատ առաջ։ Մենք մյուս տարի քննելու ջուրը ամբողջությամբ փոխելու ենք, որից հետո դպրոց մանկապարտեզ ճանապարհները, ասֆալտապատը, մանկապարտեզ Անդո, Վարդան ջան, արե։ Ուրիշ հերոսի անուն չի։ Ղազարյան։ Ափոյան։ Ափոդի։ Բարև ձեզ, ճանաչում եք պարոն Մեխակյանին, ինչ կարծիք ունեք։ Ամենալավ բաները կարամ ասեմ իրա մասին։ Գոհ եք իր։ Այո, այո, իհարկե։ Խոյ համայնքում աշխատել է, ամեն ինչից ծանոթ է, ամեն ինչից տեղյակ է, մենք իրեն վստահում ենք։ Ու ամսի 16-ին իրան ենք ընտրելու։ Ձեր ընտանիքով։ Այո, այո, իհարկե։ Ինչ ակնկալիք կա, որ ընտրվի, օրինակ, ինչ կուզեք փոխել։ Օրինակ, քիչ-քիչ փոխում է, էլի, տեսնում եք, մանկապարտեզը, դպրոցը, հիմնական մանկապարտեզը, որ էս քանի տարի չէր աշխատում, հիմնանորոգում են։ Երեխեքը կգնան, ամեն ինչ լավ կլինի։ Դպրոցը։ Այսինքն գոհ եք որպես Խոյի համայնքապետ։ Այո, այո, որպես Խոյի համայնքապետ շատ գոհ եմ։ Ակնկալիքներն էլ մեծ են, որ նրանից հետո ավելի լավ կլինի։ Հոգատարությունը, աշխատանքը, Արգիշտի Մեխակյան, դրամատի համար։ Յո! Յո! Արգիշտի Մեխակյան համար։ Յո! Համար։ Յո! Համար։ Յո! Միակ մարդն ես, որ արժանի ես։ Ձեր գյուղացիները Ապրեք։ Ապրեք։ Աստված ձեզ հաջողություն տա։ Հիմա կմոռանաս մեզ։ Տենակ, ես իշա չարեմ, այ, հիմա։ Ապրես, Արգիշտ ջան, հալալ Ինչ նիկել։ կասեք իր մասին։ Ես լավից բացի, ես կյանքը 67 տարեկան մարդ եմ, ապրել եմ։ Ինչ պիտի ասեմ, ես լավից բացի։ 7 տարի այնքան բան արել, որ 30 տարում մի հատ ոչ մի բան չեն արել։ Իրանից արժանավոր ոչ մեկը չկա։ Այն փալաս փուլուսները հատկապես։ Դե ապրեք։ Մի քիչ հասնենք մեր ժամանակացուցիչ։ Ձեզ լավ օր, լավ մնացեք։ Չկա, բարև ձեզ։ Բարի օր ձեզ։ Ո՞նց եք։ Բարի օր ձեզ։ Լավ եք։ Բարև ձեզ, ժողովուրդ։ Էսի որտեղ դնենք հատ մարդու։ Լավ օր ձեզ։ Արգիշտի Մեխակյան, համար։ Շատ ուրախ ենք, անպայման Մեխակյանի հետ։ Ձեզ լավ օր։ Մեր վեցը ձայնով։ Շնորհակալ ենք, ապրեք շատ։ Հաջողություն։ Ցտեսություն։ Համար։ Հրեաթերթիկ համար։ Գնալու եք, չէ՞։ Ինչքան ա ջուրը։ Ջուրը 3 ամսական։ Լավ օր։ Ձեզ նույնպես, հաջողություն ձեզ։ Իր ապագայի համար ընտրեք 7։ Համար 7-ին, ակտիվ ընտրելով, ազնվությունը, հոգատարությունը, Բարև ձեզ, գնալու եք, չէ՞, ընտրություն։ Արգիշտի Մեխակյան, համար։ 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 Շատ լավ։ Առանց ձեզ տենալ ուզում ենք գնանք։ Լավ եղեք։ Երը 7, ձեզ լավ օր, շնորհակալ ենք։ Նույնն էլ ձեզ։ Լավ մնացեք, հաջողություն։ Մոռանաս, Ազնվությունը, հոգատարությունը, աշխատանքը, Արգիշտի Մեխակյան, ստեղծեցինք համար 7։ Ոչինչ։ Սենց էր մնամ լավ է։ Գնալու եք, չէ՞։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Չմոռանաք գնաք ընտրության։ Ոնց չի Լավ մնացեք, լավ օր ձեզ։ Պարոն Մեխակյանի մասին ինչ կասեք։ Շատ հարգանքով, շատ լավ մարդ է։ Ասելու պարզ երևում է, տեսնում եք էս վիճակը ոնց են հարգում։ Փողոցները բոլորը Շատ մեծ հարգանք ունի շատ ինքը։ շատ գոհ ենք։ Շատ, շատ բաներ արել մեր գյուղի Դե համար։ փոխվելը փոխվում է կամաց կամաց, էլ ինչ փոխվի։ Ամեն ինչ էլ փոխվում է, բայց կամաց կամաց, միանգամից հաստատ չի փոխվելու, բայց արդեն տեսնում ենք այդ փոխվելու վիճակը։ Իրեն ոնց կբնութագրեք։ Շատ լավ մարդ, գրագետ, հասկացող, բարեհամբույր։ Ընդդիմադիրները այստեղ Հանգիստ։ եկել են։ Դե անցնում են, ամեն օր գալիս են։ Հա։ Իսկ ընդհանուր գյուղում ինչ տրամադրվածություն կա, եթե Շատ ոգևորված, մեծից փոքր սպասում էին այսօր ժամ առ ժամ, որ հասնեն գյուղը, հանդիպում ունենան։ Մեծ մասշտաբը գյուղում սպասում են իրենց։ Շնորհակալություն։ Մեզ էլ հաճելի է շատ։ Վաղարշապատ համայնքի ղեկավարի թեկնածու Արգիշտի Մեխակյանը նոյեմբերի 16-ին գնալով ընտրատեղամասեր, ձեր ձայնը տվեք։ Այդ մեխակները թող գան առաջ։ Այսօր այստեղ հավաքվել են նոյեմբերի 16-ին կայանալիք տեղական ինքնակառավարման մարմինների արտահերթ ընտրությունների հետ կապված Վաղարշապատ խոշորացված համայնքի մենք լուսավորության արդիականացման հսկայական նոր դպրոց, որի տարածքը տրամադրել է համայնքը, հետևաբար նոյեմբերի 16 քվեաթերթի համար 7։ Շնորհակալություն։ Ժամանակակից դպրոցներն են այնպիսին, ինչպիսին շուրջ 100 դպրոցներ մենք Հայաստանի Հանրապետության տարբեր բնակավայրերում արդեն շահագործման ենք հանձնել և պլանավորում ենք ևս 200-ը հանձնել։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։